տեղեկացրել ենք եւ տեղեկացնելու ենք նաեւ ապագայի հետ կապված։ Ինչ սպասելիքներ կարելի է ունենալ բուն ԵՄ Հայաստան քաղաքաժողովից։ Արդեն ասացի, քանի որ ներածական քայլերը շատ պարզ են, բարձրաձայնել ճշմարտության ձայնը։ Մենք եկել ենք մեր պաստառներով, մեր լոզունգներով, մեր ասելիքով, մեր քաղբանտարկյալների նկարներով, Եվրոպայի երկդիմի այսօրվա կեցվածքը բնորոշ նաև ձևակերպումներով Եվրոպական միության եւ Հայաստանի հարաբերությունները առայժմ խարսխված են Սերժ Սարգսյանի օրոք եւ շնորհիվ ստորագրված ՍԵՊԱ-ի վրա, ցավում եմ, որ նրանք ստացել են այսպիսի այլասերված բնույթ, որտեղ որ Հայաստանը չի հետապնդում սեփական շահը, այն անելիքները, որ այսօր իրանք կփորձեն մատնանշել ըստ մամուլում եղած արդեն այսպես ասած որոշակի արտահոսքերի որևէ լուրջ հեռանկար չեն պարունակում, բայց այդ մասով ես իհարկե կհամբերեմ, որ լինի վերջնական փաստաթուղթը եւ փաստաթուղթի շուրջ խոսենք, թե ինչ փուլում է օրինակ վիզաների ազատականացումը, ինչ փուլում է օրինակ արդեն 2021 թվականից խոստացված եւ 5 տարվա մեջ այդպես էլ տեղ չասած սկզբից 2 միլիարդ 600 միլիոն եվրո աջակցությունը, որը հետո դառավ 2 միլիարդ 500 միլիոն աջակցություն, այսինքն հասկանանք Գյուլնաստատի հեքիաթների որ հատորն են այսօր պատմելու մեզ եվրոպական բարձրաստիճան Պարոն Աշոտյան, կներեք, տեսեք, եւ ակցիա եք պատրաստում, որ ականջալուր լինի մեր ձայնին, ձեր ձայնին։ Եվ միևնույն ժամանակ հույս չունեք, որ կլինի։ Այսինքն չեք հավատում նրան, որ իրենց շահերից դուրս որևէ Չգիտեմ մեր խոսքից որտեղ այդպեսի եզրակացություն է կան, որպեսզի դուք նշեցիք։ Ես երկուսն շատ փոխկապակցված բաներ եմ, որովհետեւ կներեք ակցիայի հետ կապված լիքը մարդ է զանգում, որովհետեւ այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում, պայմանավորված այն հանգամանքով, որ Հայաստանը ղեկավարում է տվյալ անձը։ Եվրոպական ղեկավարները չեն կարող լինել լավը եւ վատը հայերի համար։ Նրանք լավն են իրենց երկրների, իրենց ժողովուրդների համար եւ Մեծոլայի երեկվա օրինակ հենց դրա մասին էր, թե ինչ է նշանակում ինքնիշխանություն հարգող սեփական ինստիտուցիան միավորումը, որը դու ներկայացնում ես, հարգող դրա շահերը պաշտպանող ղեկավարություն։ Սա է խնդիրը։ Եվրոպացիները կներեք երկար ժամանակ շատ լավ եւ արդյունավետ աշխատել են Հայաստանի հետ, Եվրոպական պարլամենտը բազմիցս ընդունել է հայանպաստ ռեզոլյուցիաներ, խոսքը վերաբերում է եւ Հայոց ցեղասպանության եւ Արցախի խնդրի հետ կապված, Եվրոպական պարլամենտի վերջի բանաձևն էլ Հայաստանի հետ կապված, իհարկե ակնհայտ պրոնիկոլական բանաձև էր Նիկոլին աջակցելու որևէ քննադատական խոսք չասելու, ընդամենը մի ձևակերպում կար, որ կոչ են անում իշխանություններին զերծ մնալ վարչական ռեսուրսի օգտագործումից, այսինքն ծիծաղելի բան էր, էլի այդքան բան է կատարվում մեր երկրում, չէ, լավ է ռեսուրս չօգտագործեն, վատը որ այսքան խնդրի մեջ միայն դա էին նկատել։ Եվրոպացիները առաջ են բրդելու սեփական շահը եւ պատահական չէ Բորելի, հիշում եք Ջոզեֆ Բորելի միջև Կայա Կալասը պաշտոնավարող եվրոազնակատարի հայտարարությունը, որ Նիկոլը առաջի ղեկավարն էր, որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում եւ սա շատ հստակ ուժը փաստ է։ Սա նույն Եվրամիությունն է, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո 2020 թվականին ընդունեց օֆիցիալ մոտեցում Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված, որտեղ ասում էր, որ կարգավիճակի հարցը Արցախի լուծված չէ։ Երբ որ մեզ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ իր հատուկ հանձնարարություններով դեսպանները եւ այլն բարբաջում էին 21-22 թվականներին, որ միջազգային հանրությունը պահանջում է իջեցնել նշաձողը եւ ամեն ինչ լավ կլինի եւ այլն, հիշեցնեմ, որ այդ նույն միջազգային հանրության ներկայացուցիչ Եվրոպական միությունը պաշտոնական տեսակետ էր հայտնել, որ Արցախի հարցը լուծված չէ եւ կա կարգավիճակի հարց։ Նույն Ռուսաստանի Դաշնության կարգավորման տարբերակում գրված էր, որ կարգավիճակի հարցը պետք է հետաձգել։ Այսինքն ակնհայտ է, որ միջազգային հանրության մեջ կար հնարավորություն նորմալ պետականակենտրոն ինքնիշխան հայամետ ղեկավար ունենալու պարագայում ոչ միայն Հայաստանի հարցերը այսօրվա, այլ Արցախի հարցը պահել քաղաքական ուշադրության կենտրոնում, թույլ չտալ հայաթափում առնվազն, թույլ չտալ արցախցիների բազում իրավունքների ոտնահարում։ Սա ակնհայտ իրողություն է։ Կարող ենք եւ պետք է քննադատենք եվրոպացիներին զուտ նրա համար, որ իրանց խոսքն ու գործը, ինչպես կասեին մեր քաղաքական գործիչներից ոմանք, իրար չի բռնում։ Մենք կարող ենք ու պետք է քննադատենք եվրոպացիներին, որ
շատ լավ իմանալով ինչ է կատարվում մեր երկրում, լռում են ժողովրդավարական հետընթացի մասին։ Բայց այս գերչկական տոնի վերածված գագաթնաժողովը, հատենց ոնց որ կներեք բառիս համար, չնեղանան գյուղացի հայրենակիցներ, հատենց գյուղի կլուբի հարսանիք էլի, տենց այսպիսի վիճակ է։ Հիշացնեմ, որ այստեղ որևէ արտառոց բան չկա։ Մի տարի առաջ նմանատիպ հավաք ոչ ԵՄ անդամ երկրում Ալբանիայում էր, Տիրանայում, դրա նախորդ տարին Մոլդավիայում էր, հիմա նենց են ուրախանում, ոնց որ Հայաստանը, իհարկե իրանք Հայաստանի վարկը շատ են գցել, բայց միթե մենք Մոլդավիայի կամ Ալբանիայի նման էլ չկայինք, որ մեր մոտ գագաթնաժողով անեն, իհարկե կանք, ավելին ասենք, 28 թվականին էլ Ադրբեջանում է, ու ինչ, այսինքն դա տեխնիկական հարց է, տարին երկու անգամ անում են, մի հատ եվրոպական երկրում, մի հատ ԵՄ անդամ երկրում, մի հատ ոչ ԵՄ անդամ երկրում, այսինքն սրա ամբողջ չեպեն նրա մեջ է, որ եկել են ընտրություններին ընդառաջ եւ դարձել են Նիկոլի Քարոզչյան գործիքը, շատ լավ հասկանալով թե ինչ են անում, մեր ձայնը տեղ հասնելու է, ես դες հավաստիացնում եմ, եւ այդտեղ հասնել է ինչի, որ հիմա Ուրսուլա վան դեր Լեյենը կզարթնի խեղճի խայթից եւ ինչ որ մի բան կանի ասի։ Ուրսուլա վան դեր Լեյենին այնքան են քննադատում Եվրոպական միության ներսում եւ նրա խիղճը այդպես էլ չի արթնանում, որ դժվար թե հայերի դժգոհությունից նրա մեջ արթնանա այդ վաղուց չօգտագործված մարդկային զգացմունքը։ Պարոն Աշոտյան, երբ օրը տեսնենք հանրապետականը, բողոքականին ակտիվ փորձում են բողոքի ձայնը դժգոհությունը բարձրացնել մեր բախտում մեր հայրենակիցների վերաբերյալ հարցը բարձրացնել, այսպիսի ակտիվություն չեն զգում ընդդիմադիր մյուս ուժերի կողմից։ Ինչու են անծանոթ Ես ասեմ, որ երեկոյան կարողացա հետևել ընդդիմադիր մյուս ուժերի ակցիաներին, ասեմ, որ շնորհակալ եմ բոլորին մեր հայրենակիցներին, անկախ իրենց քաղաքական տարաձայնություններից, տարբերություններից, որոնք երեք մեծ ու փոքր, միջին, հնչեղ եւ պակաս հնչեղ, բայց այնուհանդերձ ակցիաներ են արել եւ դա շատ կարեւոր էր։ Ես չեմ ուզում մտնել այդ դաշտ, թե ինչու ակնկալածից ավելի քիչ էր, այդ հանրային աղմուկը։ Նախ չեմ համարում, որ այս փուլում մենք կարող ենք եզրակացություն անել քիչ էր թե շատ էր։ Երկրորդը, այս հարցում Սերժ Սարգսյանը բարձրաձայնել է մեր համագումարին որպես ընդդիմության համար միասնական ծրագրի առաջարկ հանրապետականի կողմից, մեր ակտիվությունը պատահական չի, մենք այս մի ամսուկեսա սրանով ենք ապրում, աշխատում, պատրաստվում, նամակներ գրում, այլ քաղաքական ուժեր նույնպես դա անում են, համարժեք է սպասումներին թե չէ չեմ կարող ասել, չեմ ուզում այսօրվա իմ այստեղ գտնվելու նպատակը նախ եւ առաջ քաղաքացիական է, ես որպես հայ եմ, այստեղ որպես քաղաքացի եւ հետո նոր որպես հանրապետական։ Վստահ եմ, որ մեր գործընկերները, օրինակ Հայդատի մեր գործընկերները շատ լավ աշխատանք են տարել նամակով, բանով եւ այլն, եվրոպացիները հանուն Արցախի շրջանակներում եւ այլն։ Այսինքն բոլորը իրենց ուժերի ներածին չափով գործողություններ արել են, անում են, լավ կլիներ ավելի շատ լինեին, բայց դե ունենք այն ինչ որ ունենք։ Այսքանն էլ կա, այսքանն էլ է հերիք։ Տեսեք, մենք ես նոր տեսա, որ մեզ չթողեցին այգումանալ, դե հիշում եք բայց Վենսը երբ որ կորտեժ տոնականությունը դուք ասում եք կլուբ, բայց այդ կլուբի այցելեցին այն նախկինում սենց բան հնարավոր ով կգա ես երեք արտահայտեցի իմ զարմանքը մեղմ ասած Ֆինլանդիայի վարչապետը, դա կարող էր ասել Լիխտենշտեյնի վարչապետը, Ֆրանսիայի նախագահ, ում բոլոր նախորդ գործընկերները եղել են Հայաստանում եւ Եվ մրցում է Նիկոլի Վարկանիշի հետ։ Ամնեզիայի պատճառը ո՞րն է։ Ինչպես։ Կարծեք ամնեզիայի պատճառը։ Ամնեզիա չէ, դա ակնհայտ ցինիկություն է, հիպոկրիսի է։ Նախընտրական հաճոյանալ Նիկոլին օգնել տարիջան տարբեր, այսպես ասած, մեսիջներ, որոնք այլ է կտրվել, շահարկել,
գովազդել, Դուք ասում եք, որ իրանք երկրի շահերն են հետապնդում։ Նիկոլի ջրաղացում ջուր լցնելու իմաստը։ Շատ պարզ, Նիկոլ Փաշինյանը սպասարկում է արտասահմանյան շահ, ավելի ճիշտ սպասարկում է դրսի գեոպոլիտիկ շահ եւ չի սպասարկում հայկական շահ։ Բոլորը երեք խոսում էին այն մասին, թե Հարավային Կովկասը ինչ էներգառեսուրսների, այսպես կոչված connectivity եւ այլն, տարբեր ուղղություններով, այդ թվում թվային իդեպ խնդիրներով, այդ թվում Միջին-Ասիան Եվրոպական միությանը կապելու, իհարկե ոմանք նաև Չինաստան են ասում, ինչին ես չեմ հավատում։ Ինչևէ, ակնհայտ է, որ Նիկոլը մեր շահերը պետք է ներդներ այդ ամբողջ գլոբալ նախագծերի մեջ, ինչը չի արվել։ Դա բացահայտ է, չէ՞, որ այդպիսի պրո-հայկական որևէ բան մենք չունենք։ Հա, դրոններ են թռցնում, որ են գրում են, եսին, welcome to Armenia, քուչ գախնիկ բախանդես, էլի։ Երկու այդ Մեզ այդ կազմակերպությունը 17 թվականին, 9 տարի առաջ մեզ այդ կազմակերպությունը առաջադրին այդ ծառայությունը, հաշվեցինք, տեսանք շատ թանկ է ու չարեցինք դա, այն ինչ որ մենք 9 տարի առաջ գիտենք, գլուխ գովաս iPhone 8-ով, էլի, այսինքն այդտեղ էլ է սարը, մենք տեսել ենք և չենք գայթակղվել, ինչպես կասել գալուց դա, սակայն, վերջին հարցը ես միանամ իմ թիմակիցներին, հասկանանք ոնց ենք։ Մեդիա դաշտում նաև շատ գրվեց Զելենսկի այցի մասին, դուք մեկնաբանել եք այս հարցը, թե չէ, տարբեր տարաձայն կարծիքներ հնչեցին, ինչպես եք դուք գնահատում, հա, ընդհանրապես Տեսեք, կատարվում է այն ինչի մասին մենք խոսում ենք դեռևս 18 թվականի մայիսի 8-ից։ Նիկոլ Փաշինյանի աքիլեսյան գարշապարը, երբ որ առաջի պահից նա դարձավ վարչապետ, անվտանգությունն էր, արտաքին քաղաքականությունը, գեոպոլիտիկան այս բլոկն էր։ Ինքը իր պաշտոնավարման ամեն տարվա ընթացքում դա ապացուցեց։ Հայաստանը դարձնելով գեոպոլիտիկ բախման թատերաբեմ։ Եվ սա է ամենամեծ չպեն, այսինքն Հայաստանը ներքաշել աշխարհաքաղաքական կենտրոնների բախման գործընթացի խաղի մեջ, դարձնելով մեզ ոչ թե պրիֆրանտավոյ, այսպես ասած, գոտի ինչպես կար, այնպես չի Հայաստանը Շվեյցարիայում գտնվում։ Հայաստանը մշտապես գտնվել է գեոպոլիտիկ անցուդարձի ռեգիոնալ հարևանությամբ, բայց երբեք չի ներմուծել գեոպոլիտիկ կոնֆլիկտներ։ Նիկոլ Փաշինյանը շարունակաբար ներմուծում է Հայաստան գեոպոլիտիկ կոնֆլիկտներ, եւ սա ամենամեծ խնդիրն է։ Դրա մատնանշած դեպքը դրա մի իմաստն է, այս վերջին արտահայտումն է, հա, եւ ինձ ուրախություն չեմ պատճառում երկու կողմերի սուր եւ ռազմատենչ եւ խրող հայտարարությունները, որովհետեւ երկուսի կիզակետում էլ Հայաստանն է, երկու դեպքում էլ վատ է, մեզ համար վատ է, էլ չեմ ասում, այո, այդ հարցը տրամաբանական է, Հայաստանը ամենայն դեպս ֆորմալ առումով, դեռևս ֆորմալ առումով Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է։ Ձեր օպոնենտները սովորաբար ասում են, բայց տեսեք, Զելենսկին Ադրբեջան էլ գնաց, իսկ ինչու Ադրբեջանի գլխին մուտակվեցին, բայց Ադրբեջանի նախագահը ցավոք սրտի արդեն այնքան կա, որ կարա Երևանի կազմակերպած գագաթաժողովում վիդեոկապով մատ թափտավրեկները դրանցից ոչ մեկ ծպտուն չհանի։ Մեկը հանեց։ Մեծոլան հանեց, դա Հայաստանի մասին չէր, դա Եվրոպայի մասին էր, դրա մասին խոսել ենք հարցազրույցի ամենասկզբում։ Շնորհակալ եմ, ազատություն բոլոր կազմակերպություններին։